Ագնեսա Խամոյան։ Շնորհակալ եմ, շարունակելով պարգևավճարների թեման, պարոն Փաշինյան, փաստորեն 3 միլիարդ դրամի պարգևավճար բաժանելով անարատ պաշտոնյաներ եք փորձում կերտել։ Իդեպ այսօր ֆինանսների նախարարն էլ առավոտյան հայտարարել էր, որ դա շատ խիզախ քայլ է եւ մեր սիրելի հայրենակիցները չպետք է զայրանան դրանից։ Գիտեք, վերջին օրերին լսելով այս արդարացումները, մեկնաբանումները, պարգևավճարների հետ կապված, ես մտածում եմ, թե հայ ազգը ոնց պետքա շնորհակալ լինի ձեզ, ոնց պետքա սրա տակից դուրս գա։ Ես առաջարկում եմ մարդա մի արիության մեդալ բաժանեք եւ մի 9 միլիոն դրամ էլ որպես խիզախության համար դրամական պարգևատրում։ Սա այսքան տխուր չէր լինի իհարկե, եթե նույն օրերին դուք չհայտարարեիք, պարոն Փաշինյան, որ մեր տատիկներին եւ պապիկներին, թոշակառուներին 10,000 դրամ չեք տալիս, որովհետեւ իրանք չգիտեն այդ 10,000 դրամը ոնց ծախսեն։ Հիմա քանի որ մեր կառավարությունը այստեղ է, ամբողջ կաբինետը այստեղ է, մարդա մի 7-8 միլիոն պարգևավճար են ստացել, ես առաջարկում եմ փոքր բրիֆ անենք եւ մեր տատիկներին, պապիկներին, ովքեր կքածեն վարկերի տակ, պարտքերի տակ, կոմունալների տակ, թանկացումների տակ, բացատրենք, թե ինչպես կարելի է ծախսել 10,000 դրամը։ Ինչպես կարձագանքեք իմ այս առաջարկությանը եւ նաեւ հարց, ինչպիսի ճիքեր պահանջվեցին ձեզանից այդ խիզախ քայլին գնալու եւ տարեվերջին 3 միլիարդ դրամի պարգևավճար բաժանելու համար։ Շնորհակալ եմ։ Արդյոք կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Շնորհակալ եմ, նախ ուզում եմ ասել, որ մեծ ճիքեր չպահանջվեցին, որովհետև այդ 3 միլիարդը վստահաբար գոյացել է, այդ թվում նախկինում ձեր եւ ձեր շրջապատի մարդկանց հարկերից խուսափելու մեխանիզմը գործարկելուց։ Դրա համար է, որ ձեզ տենց մռմռացրել է դա։ Երկրորդը, հեշտությամբ, որովհետև ես գիտեմ, որ այդ թվում Հայաստանում կա ավանդույթ, ենթադրում եմ, այսօր ձեր խմբակցությունում էլ կա այդ ավանդույթը, որ ծրարով փողեր եք ստանում ձեր ղեկավարի կողմից, համենայն դեպս նախորդող շրջան եւ իմիջայլոց, ես ինչքան գիտեմ, քրեական գործեր կա, որ այդ թվում Հանրապետության ղեկավարած անձի ընտանիքի անդամը, ասենք, այդ ճամպրուկով փողը մտնում էր կառավարություն կամ նախագահի աշխատակազմ ու բաներով, ասենք, օրինակ պատկերացնում եք, ինչ Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյան մի հատ դուրս պրծուկից ծրարով փող ստանում, մի հատ էլ բան պետք է անի, երևի ձեռն էլ պետք է փաչեր։ Ես պատասխանատու ասում եմ, 2018 թվականից էսկոմ, իմ վարչապետ ընտրվելու օրից էսկոմ, Հայաստանի Հանրապետության կառավարությունում այդպիսի բան չի եղել եւ չի լինելու։ Եվ ես կարծում եմ, որ այո, այսօրվա կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը իր արձանագրած տնտեսական եւ բյուջետային արդյունքներով պետականությունը ամրացնելու իր ռազմավարությունը պետքա շարունակի։ Եվ այո, մեր պաշտոնյան չպետք է ենթակա լինի որևէ կողմնակի, բայց սովորել եք, հա, որ օլիգարխները բանը դռները քացով տալով մտնեն պաշտոնյաների դուր, ոտերները կջարդենք։ Հələ թող մեկը պատշաճ հարգանքով չմոտենալ յուրաքանչյուր պետական օրգանի եւ պետական ինստիտուտի, ոտերները կջարդենք։ Երկրորդը թոշակառու տատիկների եւ պապիկների մասին։ 2018 թվականից մինչև օրս թոշակները բարձրացել են մի քանի անգամ տարբեր որոշումներով, նվազագույն կենսաթոշակը կրկնապատկվել է։ Այստեղ բարդությունը ես ուզում եմ մենք բարձ հասկանանք ինչի մեջ է, որովհետև թոշակառուն 470,000, 500,000 մոտ եւ նպաստառու։ Ինչ? Նպաստառու եւ թոշակ, ես 2018-ի թիվն եմ ասում։ 660,000 մարդու մասին է խոսքը։ Եվ մենք թոշակառու տատիկներին ոչ թե 10,000, 100,000, 200,000, 500,000, 1 միլիոն դրամով ենք բարձրացրել Տիկին Ավանեսյան։
առողջության ապահովագրության մասով։ Մենք այսօր 65 տարեկան եւ բարձր տարիք ունեցող թոշակառուներին տասնյակ միլիարդներ են ուղղել պետական բյուջեից, որպեսզի մեր սիրելի տատիկների եւ պապիկների հոգսերը հոգան։ Ընդ որում ծառայություններ, որ նրանք նախկինում անվճար երբեք չեն ունեցել, երբեք Հայաստանի պատմության մեջ։ Մենք երբ որ հետազոտել ենք այդ թվում մեր սիրելի տատիկների եւ պապիկների կարիքները, տեսել ենք, որ իրանց առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ կարիքը առողջապահությունն է եւ մենք տասնյակ միլիարդներ ենք ուղղել դեպի առողջության ապահովագրություն։ Մենք անկանխիկ առևտրից հետ վճարի համակարգով միլիարդներ ենք ուղղել դեպի թոշակառու մեր տատիկները եւ պապիկները, թիվը հիմա ծրագրի սկզբից մինչև հիմա, ասենք 32, այս տարի էլ ինչքանով ենք ավելացնել։ Այսինքն տասնյակ միլիարդների մասին է խոսքը, եւ երկրորդը, այո, պետական պաշտոնյան, որովհետեւ ինչ է ալնում, այստեղ դուք էլ հարց եք տալիս, այստեղ էս խնդիրը կա, ոնց եք լուծելու, այստեղ են խնդիրը, պետական պաշտոնյան պետք է լինի գերկենտրոնացած իր աշխատանքի վրա եւ զերծ որևէ կողմնակի ազդեցությունից, Այդ թվում գիտեք ինչ, հիմա կարող է լավ չլինի ինչ էլա, այդ թվում պետք է որոշակի նաև հարազատների, բարեկամների, տարբեր խնդիրների առաջ խեղճանալու տրամաբանություն։ Պետք է կենտրոնացած լինի իր աշխատանքի վրա։ Այո, թալանածը ձեզանից հավաքել ենք եւ բաշխել ենք, թալանածի 0.00 թալանածից հավաքածի 0.000.1%-ը հավաքել ենք եւ բաշխել ենք, ուժեղացրել ենք, ներդրել ենք մեր պետական ապարատի վրա, որովհետեւ մենք մեր սեփական միշիկը չունենք ու չենք ուզում ունենանք, որ մտնի պաշտոնյաներին բան անի, ծրարով փող տա եւ այլն եւ չենք էլ ունենալու։ Եվ այո, ճիշտ են կարել, սրա արդյունքի շահառուն Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար